Բարի երեկո բոլորին, շնորհակալ եմ, այսօր շատ ակտիվ մենք մոնիտորինգ ենք անում բոլորս միասին։ Ես Al Jazeera-ի ռեսուրսի վրա հիմնվելով եմ տվյալները տալիս, որովհետև նույն իրենք էլ հիմնվում են թուրքականի վրա, ուղղակի տարբերությունը նա է, որ թուրքական տվյալները իրենք վերցնում են մի քանի տեղից, ստուգում են ու նոր հրապարակում են, այդ առումով շատ մասնագետ են։ Հիմա բայց ես կոմենտներում նկատում եմ մի տենդենս, որը հայկական Telegram կամ սոցցանցային միջավայրի վատ հետևանքների արդյունք է, որովհետև ես տեսնում եմ, որ Telegram ալիքների մեծ մասը հայկական հարցերով զբաղվող հայպանոտի վիճակներում են, իրանք միշտ ինչ-որ սխայ բռնող, ինչ-որ վերջին վարկանին միացող լուրեր են տարածում, որի կուլմինացիան Արամ Աշոտիչներ, ասենք 2021 թվականի ընտրություններից առաջ եւ այս վերջին մի քանի օրերը, եւ դրա հետևանքով նույնիսկ իրանք փորձում են խայպը բռնել թուրքական ընտրությունների մասին խոսելով, շատ առանձնացնի տոնայնություն տալով երևույթների, որոնք իրականում բազմաշերտ շերտեն, ու այնպիսի տրամադրվածությամբ են իրանք նյութերը մատուցում, որ մարդու մեջ ինչ-որ չգիտեմ հույս հավատ եւ չգիտեմ ինչ ծայրահեղաստիճանի, որին բնականաբար հաջորդում է մեծ հիասթափությունը եւ շատ սխալ հետեւություններ այս պրոցեսում։ Ես ինչքան հասկացա այսօր ոչ այս թեմայի մեջ գտնվող ոչ պրոֆեսիոնալ ձևով այս ամեն ինչին հետեւող կերպարներ կան, ինչ-որ լսարաններով, ովքեր ասում են, որ իբր չէ, իբր սա սորոսական բան է, օպոզիցիան սորոսական է, ու դրա համար Մայդան կլինի, ու երբ որ Մայդան լինի, մենք դրանից կօգտվենք, ինչ որ չգիտեմ ինչ, այնպեսի տպավորություն, քանի Էրդողանն էր, մենք չենք կարող ոչ մի բանից օգտվել, ոչ, Հայաստանում իշխանապողության թեման առանձին թեմա է, կախված չի Թուրքիայում ով կլինի իշխանություն, ուղղակի այս պահին պատուհանը բացվում տարատեսակ մանևրեր անելու, ինքը Թուրքիայի ներքին իրավիճակը այս ընտրությունների ֆոնին բավականին անկանխագուշակելի է, ու շատ ավելի խորքային, ու ես եթե հետևում եք image-ին, քանի անգամներ ես առանձին live եմ արել, քանի ամիսներ է ես անդրադառնում եմ, առաջին իսկ օրվանից, որ հայտարարվեց, որ մայիսի 14-ին են լինելու ընտրությունները եւ այլն, մինչեւ հիմա, այնպես որ այդ սպորադիկ ոչ մասնագետ կերպարների կոմենտարիաները եւ այլն մի վերցրեք, եթե վերցնում եք, ես դեմ չեմ, եթե ձեզ դա հոգի առազա տա, վերցրեք, բայց image մի բերեք այդ վիզիտները, որ այսինքն Թուրքիա Մայդան լինի, մենք ինչ որ բան անենք, ու եթե Մայդան չեղավ, ու եթե Էրդողանը հաղթեցրու, մենք ոչ բան չենք կարող անել, ոչ, դրանք իրար հետ կապ չունեն։ Մենք երկրորդը օպոզիցիան սորոսական չի Թուրքիայում, կեմալիստական, Աթաթուրքի գաղափարախոսությունը, մենք չգիտենք իրանք պուպուշեն, թութուշեն ու նուշեն թե ոչ, այլ պետքա սիտուացիան մեր համար պուպուշ եւ թութուշ եւ նուշ սարքենք։ Կա մեկ սորոսական քաղաքական հետարքիր գործիչ, ավելի շատ բիզնեսմեն, Սփյուռքաթուրք, Օսման Կավալա անունով, որին իսկապես բացի բաց աջակցում էր Սորոսը, բայց նաև Եվրոմիությունը եւ այլն եւ այլն, որը 2013 թվականի հուշկու Գեզի Զբոսայգու Հակաերդողանյան ցույցերի գլխավոր հովանավորն էր եւ իրեն դիտարկում են որպես հնարավոր այսպես տեխնացու, որ ինքը վերցնի իշխանություն եւ այլն, չոր գունավոր հեղափոխությունանի եւ այլն, Էրդողանը իր դեմ պայքարել է, նստեցրել է այդ մարդը հիմա բանտում է, եթե օպոզիցիան ամբողջապես հաղթանակ արձանագրեց, այդ մարդուն կարող է հանել, կարող է ինչ-որ մի, չգիտեմ, ինչ-որ մի պաշտոն, ինչ-որ չգիտեմ ինչ, բայց միակ սորոսականը այդ է, ուրիշ սորոսական չկա։ Կոալիցիան, օպոզիցիոն ուժերի բաղկացածը բավականին մեծ էլեկտորատ ունեցող 6 ուժերից, բավականին արտահայտիչ 6 առաջնորդներից, շատ գրագետ հաշվարկված նախընտրական արշավ են վարել, իրենց հիմնական նպատակը իտալացիներին դիմության իսկապես իշխանապողությունն է, եւ շատ գրագետ ռազմավարություն է այստեղ գործում, որովհետեւ հիմա տեսնում ենք, ես հետաքրքիր պահը, որ մի քանի տոկոսների տարբերություն է մնում, որ Էրդողանը կփորձի իրենով անել եւ 50% ձայնի լուսանցքը անցնելով հայտարարել, որ երկուսակցությունը հաղթեց, իր հետ կոալիցիոն ուժերը հաղթեցին եւ այլն եւ այլն, եւ այնպես անի, որ իրենց առայողը կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարի, որ այդպես է, որ կա կերտիկներով եւ ամեն ինչով հանդերձ։
Սա նույնությամբ կրկնվում է 2015 թվականի Ստամբուլի քաղաքապետի ընտրությունների սցենարը, որտեղ այդ նույն տրուկը ինքը արեց, և դա այնպիսի մեծ դժգոհության ալիք բարձրացրեց մարդկանց մոտ, որ մարդիկ հուշկու ցույցերով ստիպեցին, որ ինքը ընդունի, որ իր կուսակցությունը չի հաղթողը և տանի երկրորդ փուլի։ Հիմա հետաքրքիր պահ կա։ Այսինքն կարելի ասել, որ այդ երկրորդ փուլում իր կուսակցությունը քաղաքապետի ընտրությունում Ստամբուլի կորցրեց, որովհետև ինքը դժգոհություն առաջացրեց քաղաքացիների մոտ, ու քաղաքացիները հենց իր ինադու գնացին այն մյուսին ձայնը տվեցին, որ այսինքն հիմա էլ կարող այն չոր այդ ինադուի բանը գործոնը լինի, ու ինքը այս անգամ այդ սխալը չանի, չփորձի տենց վեր կենա, ասի այդ մի քանի տոկոսները ավելացնի ԵՍԿՕ-ն, ԵՍԿՕ-ն ասի ես եմ հաղթել այդ ռիսկով, որ ինքը երկրորդ փուլում կորցնի։ Բայց նախընտրական քարոշչության ընթացքում հրապարակված տվյալները, ես հատուկ մի լայվ արել եմ, որտեղ այդ նաև երկրորդ փուլին եմ անդրադարձել հնարավոր, չգիտեմ, որ ամսին եմ արել, տոլի փետրվար էր, տոլի մարտ էր, բայց այնտեղ այս հետաքրքիր վերլուծությունն է ներկայացված, որ ընդդիմությունը հենց այն տրամաբանությամբ կառուցում իր ռազմավարությունը, որ անկախ նրանից, թե ինչ պայմաններով կգնա երկրորդ փուլ, և նույնն է, որ երկրորդ փուլում իրենք են հաղթելու Էրդողանին, և այս նկատառումը ներից ելնելով, հիմա մենք պետք է նայենք Էրդողանը իրան ոնց է պահում, օպոզիցիան գտնում է, որ Էրդողանը կփորձի օպոզիցիոն լիդերների նստացնել իրանց ամեն մի փոքր քայլը, ամեն չգիտեմ ինչը ներկայացնել որպես ապօրինի քայլ, բանակը եւ այլն, իր լծակները օգտագործել, նրանց բանտարկել, եւ ուրեմն օպոզիցիան այնպես լիդերներից բաղկացած, որ նույնիսկ ասենք իլիշ դարողլուին նստեցնի են մերալ ակշները հաջորդ հետ դառնա տեխնացու ինքնը ավելի ձայն հավաքելու, ու սենց, ինքը պալյուբոմ ու նախնական տվյալները ասում, որ երկրորդ փուլ ինքը չի կարողանալու հաղթել, բայց ես ամեն ինչը մենք իմ ասաց խոսում ենք որպես հնարավոր հիպոթեզներ, հնարավոր սցենարներ, մենք ստավկաներ չենք դնում իրանց վրա։ Միակ հետարքիր գործոնը նա է, որ այս ապակայունացման մթնոլորտում երկու կողմն էլ կգնան որոշակի կտրուկ քայլերի, այդ քայլերում կարտահայտվի իրենց քաղաքական շահը ներկայացնող արտաքին քաղաքական, ներքին քաղաքական պրոցեսներ, ասենք այսօր Թուրքիայում լրված են 3 ռուսական ինքնաթիռներ, որոնք չեն կարողանում ռուս քաղաքացիներին ընդդեղից հանել վերան Ռուսաստան, 4-ից հետարքիր բաներ կարա լինի, այդ առումով շատ անկանխագուշակելի է։ Էրդողանը ուղակի լծակներ ունի ներազդեցության թե Ալիևենց կլանի վրա, թե Նիկոլենց կլանի վրա եւ այլն եւ այլն, մենք չենք ասում որ օպոզիցիան չունի եւ այլն, բայց օպոզիցիան իր հաղթանակը, իր աջակցությունը, որ իրան հիմա պետք է արևմուտքից է պետք, ինքը իր բոլոր քայլերով ցույց է տալիս արևմուտքին, որ ինքը իր խոսքի տերն է, եւ բոլոր փորձագետները ես կարդացել եմ բրիտանական, ռուսական, իրանական, ամերիկյան եւ այլ գերմանական աղբյուրներ ասում են, որ ամենա առաջնային քայլը Թուրքիան պետք է ամբողջապես ՆԱՏՕ-ի ռազմավարությունը Ուկրաինայի հարցում առաջնորդի եւ այլն, այսպես լիքը գործոններ կա, որ եթե խոսանք անվերջ կլինի։ Այսինքն հիմա միակ իտոգը, որ կարանք տանք, այնա, որ դեռ շատ շուտ է ինչ որ այսպես վերջնական ամփոփիչ գնահատականներ տալ։ Եթե սա լինի, ուրեմն մեր վիճակը լավ կլինի, եթե մյուսը լինի, ուրեմն վատ կլինի, եթե սա եղավ, ուրեմն մենք կարողանանք ինչ որ տենց մենք իշխանապողություն անենք, то есть ընդեղ թե Մայդան եղա, եթե նա եղավ, մենք կարողանանք չգիտեմ ինչ բան, այդպես միանշանակ չի, և մեր որոշակի այդ ապակայունությունից օգտվելու ռազմավարությունը չպետք է համապատասխանաբար միանշանակ լինի։ Այս դրա համար պետք է համուտ առաջնորդներ լինեն, չէ՞, Հայաստանում, պալյուբոմ ու պետք է լինեն համուտ առաջնորդներ, անկախնայից Էրդողանն ակիրիշ դարող լինա, չգիտեմ ով է, էնա, մեր վտանգը հիմա նա է, որ կան որոշակի խմբեր, ովքեր փորձում են 2018 վերարտադրել, պրիչոմ հենց ինչպես Ռուսաստանի ներսի որոշ էակներ, այնպես էլ ԱՄՆ-ից ինչ որ էակներ, մենք չպետք է թույլ տանք, որ մեր հնարավորության այս պատուհանը առևանգվի նման նեղ անձնական շահեր փնտրող Ռուսաստանի դեպքում, Ռուսաստանից խառնակիչների դեպքում, իսկ ԱՄՆ-ի դեպքում գեոքաղաքական ինչ որ շահեր հետապնդող ուժերի կողմից, և մենք կարողանանք Հայաստանի սուվերենությունը արտահայտող քայլերի ընդունակ թիմի հետևից գնալ, այդտեղ պետք է մեր ֆոկուսը լինի։
Թուրքիան ամեն տեսակ սցենարով կգնան այս իրադարձությունները։ Եթե երկրորդ փուլ գնա մայիսի 28-ին ալինելու, մինչև մայիսի 28 հատվածը մի սուտոցի ալինելու, որտեվ երկու ուժերն էլ իրենց աջակիցներին ասում են, որ փողոցներից չպետք է տուն գնալ, պետք է կռվել, պետք է պայքարել եւ այլն եւ այլն, ոչ ոք զանգերը վայր չի դնում։ Այնպես որ այդ դեպքում սցենարը ամենատարբեր ուղություններով կարող է գնալ, որովհետեւ ես անցյալ օրը լայվում նշեցի, German Marshall Fund հուղեղային կենտրոնի վերլուծությունը Թուրքիան որպես այնպիսի երկիր, որը կոչվում է swing state global գեոքաղաքական process-ներում, ինքը շատ երկրների, տերությունների, գործոնների խաչմերուկ է դառնալու այդ իրավիճակը։ Այսինքն մենք չենք կարող ամբողջական վերջնական ինչ-որ մի գնահատական տալ, օքեյ։ So այս ամեն ինչի ֆոնին ուրիշ էջերից այդ ինչ որ խայբրնողների ինչ որ խոսքեր եւ այլներ եւ այլներ իմեջ չենք վերում, տարօրինակ ստատիստիկաներ քթիցանած իմեջ չենք վերում, թե ինչ որ մեկը ինչ որ տենց բանագրել Իրանից այդ Իրան տվեք այդ հարցը, ինչի վրա հիմնվելով անում կամ ասում նման հայտարարություն, իմեջում ես պատասխանատու եմ իմ դրասնյութերի եւ ամեն ինչի համար, որը ես տարիներով հետեւում եմ եւ բավականին մեծ ծավալով, քանակությամբ եւ բացատրություններով առանց մի վարքյան ալարելու այդ ամեն ինչը ձեր հետ կիսվում է։ Ես խնդրում դուք չալարեք, ծանոթանաք, կարդակ ու լսեք վերջին լայվերը։ Մերսի ու բարի գիշեր։